Հարգելի գործընկերներ, մենք վերջին ելույթ ունենք, որից հետո երկու խմբակցության ելույթ։ Հաճատրուն Սուքիասյան, ամեցեք։ Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, ճիշտ ասած, մենք պետք է մի բան գիտակցենք, այսօր այդ տրանսֆորմացիաները, որոնք որ աշխարհում կատարվում են, թե տնտեսական, թե ռազմական, թե դիրքային, թե խմբեր որպես պետություններ, միություններ, կոալիցիաներ, աշխարհում շատ բան է փոխվում. Այն ինչ որ մենք պատմության մեջ ունեցել ենք, իհարկե կարող ենք մեղադրել բոլոր ժամանակների իշխանություններին, բայց միայն ժամանակ պետք է հասկանանք այդ որ պահից է սկսել եկել, 100 տարի առաջ, 200 տարի առաջ, այդ բա ինչի ենք միշտ ձախողվել, ոչ մի անգամ հաջողություն չեն կարողացել գրանցել։ Հիմա եկել է մի պահ այս նոր ժամանակահատվածում, միգուցե մենք 100 տարի առաջ ինտերնետ ունենայինք, հնարավոր է այդ ձևի ցեղասպանության չենթարկվենք, գոնե կարողանային մեկը մյուսին ճիշտ ժամանակին տեղեկացնել, թե ինչ է կատարվում։ Նշանակում է լավ կազմակերպած չեն եղել այդ ժամանակվա գործող կուսակցությունները, որովհետև դրանից խայտառակ պատմություն աշխարհի շատ քիչ ազգեր ունեն, որ կարող են ցեղասպանվել, քաղաքական մի քանի կուսակցություն լինի, չկարողանան կազմակերպեն, գոնե փրկեն, գոնե դիմադրեն, գոնե պայքարեն, ու այսօր մենք չգիտենք ինչ ենք ուզում։ Եթե մենք ուզում ենք այնպես անենք, որ նորից Հայաստանի Հանրապետությունը այն ժամանակվա այդ ծանր վիճակներում չհայտնվի, հիմա ասում ենք, սա գիտեք ով ա, մյուսը բարձրաձայնում ա, մյուսը ասում ա, թե դավաճաններ են, լավ, բայց հասկանում ենք, տեսնում ենք, այսօր ամեն ինչ թափանցիկ ա, հենց այդ թափանցիկությունն էլ բերում ա նրան, որ մարդու գիտակցությունը պետք ա փոխվի։ Հիմա բոլորս հասկացել ենք, որ ինչ ա կատարվում։ Լավ, մենք պետք ա մի բան գիտակցենք, որ նոր ժամանակները բերում են նոր մտածելակերպի, նոր գաղափարական ուղղության, նոր գաղափարով շարժվել առաջ, լինել մրցունակ, լինել ուժեղ, հետո կգաս ուժեղ կլինես, ավելի շատ բնակչություն կունենաս, նոր կարողանաս դրանից քո այդ պահի ունեցած հնարավորությունից բխող կկարողանաս մտածել, դու ինչ կարող ես անել։ Ինչ ուզում ենք անենք դրական, ինչ դրական բան արվում ա, մի բան գտնում եք ասելու։ Պարոն Դանելյանը երեք շատ ճիշտ տնտեսական հարցեր բարձրացնում, ասում է Վրաստանում չեն թողնում, որ բենզին մտնի։ Վրաստանի պետությունը լուրջ պետություն ա դարել, տեսել ա, որ այդ բենզինը, որը որ կամ դիզվառելիքը մտցնում են Վրաստանի պետության տարածք, հարկեր չի վճարում, ակցիզ չի վճարում, արգելել ա։ Հիմա իհարկե մեր հայկական վարորդներն էլ պետք ա հարգեն այդ պետության օրենքը, հարգեն այդ պետության բյուջեն, այդ պետության քաղաքացիներին, թե կապ չունի եւ Վրաստանի վարորդները, նույնն էլ այդ ձևով չեն կարա մենք շարժվենք առաջ։ Ունես դուրս եկա, որ Հայաստանի պետությունն ա մեղավոր, որ մի քանի հոգի ուզում են բենզին ներկրեն առանց ակցիզը վճարելու, առանց ավելացած արժեքյակ վճարելու Վրաստանի պետություն, Վրաստանի պետությունն ասում մի րոպե, արդեն մեծ քանակ ա կազմում մեր ընդհանուր ծավալի մեջ, ես որ դուք մի տոննա 1000 մեքենա օրական մտնում ա, 1000 տոննա առանց հարկ վճարելու, դուք դրանից ներկայացեցիք, հասարակությունը մտածեց, այսով են էս Հայաստանի իշխանությունները, որ չեն կարողանում գնան մի հատ այդ Վրաստանի իշխանություն։ Վրաստանի իշխանությունը իր խնդիրն ա լուծում, իր երկիրն ա ուժեղացնում, բայց մենք չենք կարողանում, մենք էլ դուք, մնացած քաղաքական ուժերը մտածեն ոնց անենք Հայաստանը ուժեղացնենք։ Այդ ուղակի փոքր դրվագ էր, ես ուզում եմ, որ հասարակությունը նենց էր դա ներկայացվում, բայց վերջում պարզվեց Վրաստանի իշխանությունը ուզում է իր երկրի շահերը պաշտպանի։ Հիմա մենք կարող ենք ամեն ինչ անել, մենք էլ մեր շահերը պաշտպանենք Հայաստանի Հանրապետության։ Ես մի խնդրանքով ընկերական որպես գործընկերներ, իրոք ժամանակները փոխվել են, այս նոր ժամանակահատվածում ուրիշ մարտահրավերներ կան, ուրիշ զարգացման գործիքներ կան, ուրիշ ուժի գործիքներ կան, մենք պետք ա ամեն ինչ անենք այդ հատվածում ուժեղանանք։ Ամեն օր տարբեր տենց բարձր ձայնով բոլորին մեղադրում ենք,
Այդ բոլորը ցել մեղավոր են, ամբողջ պատմության մեջ մեր պապերն են մեղավոր, որ մեզի ուժեղ պետություն չեն տվել, ավելի մեծ տարածքներ չեն տվել, ավելի մեծ զինված ուժեր չեն տվել։ Մեր պապերի պապերն են մեղավոր։ Հիմա ես ասում եմ, եթե մենք չփոխվենք, եթե մենք նոր մտածելակերպով չշարժվենք առաջ, եթե մենք չմտածենք, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է 5-10 անգամ ավելի մեծ բյուջե ունենա, եւ դրանով շարժվենք առաջ, մենք միշտ խնդիր ենք ունենալու։ Նախ առաջին ես ուզում եմ ասել, ես զարգացած երկրների հետ առնչության քաղաքացիների հետ շփվելու, երբ որ ես քաղաքացու հետ շփվում եմ, քաղաքացին ասում է, ես առավոտյան արտանում եմ, մտածեմ ինչ հավելյալ արժեք կարող եմ ստեղծել իմ երկրի համար, իմ ընտանիքի բարեկեցության համար, եւ մտածում եմ ոնց անեմ, թեկուզ 1 եվրո ավել գումար գա իմ երկրի բյուջե։ Մի օր կարողացել ենք այսպիսի մի բան քարոզենք մեր պետության մեջ, որ ասել, որ պետությունը հենց այդ բյուջեով է ձևավորվում, դրանով է ուժեղանում, դրանով է ունենում բանակ, դրանով է ունենում առողջապահություն, դրանով են մարդիկ ցանկանում գալ այդ երկրում ապրել, որտեղ թոշակները ժամանակին են վճարում, թոշակի չափը բարձր է։ Ես նորից ուզում եմ մի բան ասել, հարգելի գործընկերներ, մենք պետքա փոխվենք ու բոլորով պետք է միահամուռ ձևով ամեն ինչ անենք, որ Հայաստանը զարգանա։ Այդ ֆեյք լուրերով, այդ տարածվող անիմաստ ու իրականության հետ չհամապատասխանող տարբեր լուրերով ուր ենք ուզում շարժվենք, ուր ենք ուզում գնանք։ Իհարկե, երբ որ սխալ կառավարման ինչ-որ հատվածում սխալ է լինում, ես ողջունում եմ, երբ որ այդ սխալը գտնում եք, ասում եք, գիտեք ինչ կա, ես ինչ հասցեմ, ես այսինչ բանն եմ տեսել։ Բանդիմությունը դրա համար է, դուք իշխանության չափ նույն իրավունքներն ունեք որպես ընդդիմություն, դուք իրավունք ունեք ինչ որ տեսնում եք իրականում, քննադատեք։ Իհարկե մի քիչ էլ այդ ընդդիմության քաղաքականությունը այնպես է, թե ինչ կարգի ձևակերպում կտաք, բայց Հայաստանի Հանրապետությունը այսօր, եթե համեմատում ենք ձեր ժամանակվա կառավարման ժամանակների հետ, խայտառակ ձևի տարբերվում է։ Սա գոնե մարդը կարող է ասել, որ գիտեք ինչ կա, հա, մենք սխալվեցինք, մենք չկարողացանք, մենք որտեւ ամբողջական իշխանություն չէինք, մենք կոալիցիա էինք, մեզ դժվար էր այդ նույն գործողությունները կատարել, ինչ որ այսօր դուք եք կատարում, կամ այդ ժամանակ այդքան հասուն չէինք, այդ ժամանակ այդ հնարավորությունը չունենք։ Այսօր դուք տեսնում եք, որ դա Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն ասեց, 17 թվականի եւ 2023 թվականի բյուջեները 2.5 միլիարդով տարբերվում է։ 2.5 միլիարդ դոլար միայն 23 թվականին է ավել հավաքվել։ Հիմա ինչ եք ուզում դուք։ Լավ, միջև այսօր այդ պաշտպանական դիրքերը, որ ժամանակին չի եղել, ես օրինակ փոչով դիմում եմ իմ գործընկերներին։ Մի օր կարող եք ասել, ով է դրա համար պատասխան տալու, դուք որպես ընդդիմություն նույն իրավունքներն ունեք, ինչի՞ չեք ասում, որ այս ժամանակահատվածում պետք է այս գործողություններն արվել, որ մեր պաշտպանական դիրքերը առավել ամրապնդենք, դրանք չի ամրապնդվել, որովհետև թալան է եղել, որովհետև կաշառակերությունը խեղդում էր, որովհետև ոչ մեկ պետության սահմանների մասին չէր մտածում, ինչի՞ չեք խոսում դրա մասին։ Մեկ էլ ինչ-որ մի բան գտնում եք, որը որ իրականության հետ չի համապատասխանում, իրոք ինձ համար շատ տհաճ է, առաջի շարքում էլ նստած եմ, ամեն անգամ լսում եմ, տեսնում եմ, որ դա իրականության հետ կապ չունի։ Երբ որ իրականությանն է առնչվում ինչ-որ մի բան, ես միշտ ուրախ եմ լինում, որ ընդդիմադիրները կարողանում են իրականությունում մի բան գտնեն եւ ասեն, գիտեք ինչ կա, դուք այս սխալն արել եք, այստեղ լավ չեք տնտեսել, այստեղ անփույթ եք եղել։ Դատա իրավական համակարգը Հայաստանի Հանրապետությունում կամաց-կամաց կայանում է, որոշակի գործողությունների արդյունքում նայում են մարդկանց անցած ճանապարհը, թե այդ համապատասխան դատավորը կամ այդ իրավական համակարգի մասնագետը որտեղ է աշխատել, ինչ կարգի սխալներ է թույլ տվել, պետական ինստիտուտները աշխատում են, բավականին ուսումնասիրում են, եւ այդ մարդիկ ժամանակին, որ կրթվել են, տարբեր տեղեր աշխատել են,
ոչ մեկ քաղաքացիական պայմանագրի կապ չունեցել, բայց քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իր գաղափարների, իր տեսլականի ինչպիսի երկիր է պատկերացնում, այդ դրանից ելնելով ընտրություն է կատարում։ Բայց ժամանակին այդպեսի բան չէր։ Ես դատավորներ կան, որ տարբեր տեղերից ես լուրերով լսում եմ, մարդիկ ասում են, որ զարմացած ենք, ոնց մենք մեզի ընտրեցին։ Ով կընտրվի, շնորհավորում եմ, հանուն Հայաստանի Հանրապետության, բոլորս պետք է պատրաստ լինենք ամեն ինչ անել Հայաստանի Հանրապետությունը ուժեղացնել, և ընդդիմությունը, և իշխանությունը։ Շատ շնորհակալություն։ Հանգիստ, հանգիստ։ Հարգելի գործընկերներ, մենք այսօր պարոն Սարգսյան, խանգարում եք նիստը։ Հարգելի գործընկերներ, լրություն դահլիճում, պարոն Սարգսյան, ձեզ նախազգուշացում խնդրում եմ, էլի, հաջորդ զգուշացմանը խոսքի իրավունքից զրկելու եմ, խնդրում եմ չանել։ Դե առավել ևս, խնդրում եմ, որ չճարաշահեք, էլի, չի կարելի։ Պարոն Գառնիկ Դանելյանին էլ մենք կարճ ժամանակ տանք, հարգելի գործընկերներ, որովհետև այսօր այսպես փոխ